Սոֆի Դևանկարցերը հայկական շոու բիզնեսի այն հայտիներից է, ով բավականին ակտիվ է սոցարտակներում։ Նա մշտապես ցույց է տալիս իր առօրյան ժամանցը, խոսում իր ու ընտրյալի հարաբերությունների մասին, անկեղծանալու նաև նրանից հեռու լինելու դժվարությունների մասին և ոչ միայն։ Պարուհին վերջերս է վերադարձել սիրելիի հետ Դուբայ կատարած հանգստից։ Նա պարբերաբար կիսվում էր իրեն չքեղ հանգստի տեսանյութերով և լուսանկարներով։ Այս անգամ Սոֆին բավականին ազատ լուսանկարներ է ներկայացնում սիրելիի հետ արված։ Սոֆին այսօր խորհրդավոր հրապարակում է արել Instagram-ի էջում։ Տվյալ հրապարակումը հետևորդների կողմից հետաքրքրության է արժանացել, որտեղ գրված է. «Ես կկործանեմ քեզ հնարավոր ամենագեղեցիկ ձևով, ու երբ ես գնամ, դու վերջապես կհասկանաս, թե ինչու են փոթորիկները կոչվում մարդկանց անուններով»։ Նշենք, որ տևական ժամանակ է, ինչ Սոֆին ընտրյալ ունի։ Նա որոշ ժամանակ առաջ կտրականապես ցույց չէր տալիս ընկերոջ դեմքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։